մեկ տարի մեկ ամիս ծառայեմ մարդին։ Ծառայության անցումից հետո, որ պաշտպան հայրենյաց ծրագիրը որպես օրենք ընդունվեց, որոշել եմ պաշտպան հայրենյաց ծրագրով այս 5 տարին ծառայեմ ու դրանով նորից շարունակելու եմ։ Անձնակազմի տրամադրվածությունը շատ լավ է եւ ցանկությունները մեծագործնական եւ լսարանային պարապմունքներին ճանասիրաբար մասնակցելու համար։ Ծրագիրը ընտրել եմ, որովհետև սիրում եմ այս գործը։ Կարամ համուսումը շարունակեմ, համ ծրագրին մասնակցեմ, համ իմ սիրած մասնագիտությունը շարունակեմ։ Տեղանքը շատ բարձր լեռնային է, եղանակային պայմանները շատ դժվար են, ազնակազմի մոտ լինում է որոշակի բարդություններ, բայց գործնական պարապմունքներով քրտնաջան աշխատանքի շնորհիվ հաղթահարում են յուրաքանչյուր բարդություն։ Ծրագիրը շատ հարմար է երիտասարդների համար, որովհետև ես միաժամանակ կատարել եմ իմ արժե դրված երկու խնդիրները. Առաջինը իմ ընտանիքն եմ պահելու, երկրորդը իմ հայրենիքն եմ պաշտպանելու։